պարոն Պապիկյան, Պաշտպանության նախարարությունը արդեն գրեթե 12-րդ հերքումն է տարածում, որ հայկական կողմը չի կրակում։ Ինչու ապացույցներով չեք խոսում Ադրբեջանի հետ։ Օրինակ արբանյակների նկարացնել, որ հայկական կողմը չի կրակում, որևէ գործողության չի դիմում։ Արբանյակային նկարները չեն կարող ցույց տալ գնդակների կրակելու, չկրակելու մասին։ Դրա համար պետք են տեսագրություններ։ Իսկ քանի որ մեղադրողը մենք չենք, այլ մեր հարևաններն են, մենք դրա համար ասում ենք, եթե ունեք ապացույցներ, տեսանյութեր, տրամադրեք մեզ։ Մենք պատրաստ ենք ուսումնասիրել, հետաքննել։ Մինչ օրս չենք ստացել նմանատիպ արձագանքներ։ Իսկ ինչու դուք չեք ուզում ապացույցներով դուք խոսեք։ Մեր պաշտպանության Ինչի մասին խոսենք։ Չեղած բանի մասին, չեղած բանի ինչը ապացուցեմ։ Իսկ Ադրբեջանի կողմից զորքերի տեղաշարժ կա, թե ոչ։ Ոչ, չկա։ Ինչ է նշանակում։ Այսինքն պատերազմի վտանգ դուք չեք տեսնում։ Ես չեմ կարող գնահատական տալ, թե ինչու է տարածվել նման ապատեղեկատվություն։ Մենք մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Սա մեր գնահատականն է եղած փաստերի հիման վրա։ Եթե կլինեն փաստեր, մենք պատրաստ ենք ուսումնասիրել, հետաքննել։